Ողջույն, այս շաբաթ կանրադառնանք երկու թեմայի։ Նախ, վերջերս հայկական բանակում կանանց դերի ընդլայնման վերաբերյալ առաջարկված բարեփոխումներին։ Երկրորդ, վերջին մի քանի ամիսների կամ տարիների ամենակարևոր թեմային՝ Արցախի վերաբերյալ վարչապետի հայտարարություններին։ Սկսենք հայկական բանակում կանանց դերի ընդլայնումից։ Հայաստանի կառավարությունը հավանություն է տվել զինվորական ծառայության մասին օրենքում մի քանի փոփոխությունների, որոնք իրավական հիմք են ստեղծում կանանց համար զինված ուժերում կամավոր հիմքերով ծառայելու համար։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի խոսքով, կանանց համար զինծառայությունը կլինի 6 ամսով։ Բոլոր ժամկետային զինծառայողները կուղարկվեն ուսումնական կենտրոններ և կծառայեն բացառապես այնտեղ։ Ծառայությունն ավարտելուց հետո նրանք կստանան 1 միլիոն դրամ պարգև։ Ծառայությունը վաղաժամկետ ավարտելու դեպքում այն վճարվի ծառայած ժամանակի համար։ Դրանից հետո կանայք հնարավորություն կունենան 5 տարով զինվորական ծառայության պայմանագիր կնքել։ Ինչ է նշանակում այս ամենը։ Սա մեծ զարգացում է բազմաթիվ ճակատներում։ Ժամանակակից պատերազմը այժմ մեծապես ենթադրում է կանանց կարողությունների ներառում բանակում տարբեր գործառույթների մեջ։ Այս երկրում կանայք ամենակարողն են։ Դրա լավագույն օրինակը ՏՏ ոլորտն է, որտեղ հայ կանանց թիվը կազմում է 36-ից 37% շատ ավելի բարձր աշխարհի այլ երկրների ՏՏ ոլորտների համեմատ։ Երորդ, զարգացած գրեթե բոլոր երկրներում կանայք ծառայում են բանակում համարյա բոլոր մակարդակներում։ Ամենակարևորը, սա ևս մեկ քայլ է մեզ անհրաժեշտ կայազորային պետության կայացման և հասարակության լիակատար ռազմականացման ճանապարհին, ինչն այսպես թե այնպես տեղի է ունենում, բայց այս բարեփոխումները մեզ թույլ են տալիս այն ձևակերպել իրական բանակի կազմում։ Որպես ամփոփում ասեմ, որ այս թեման ինձ գրավեց դրա բարոյական և քաղաքական բաղադրիչի պատճառով։ Մեր հիշողության մեջ թարմ են մեր ֆաշիստ թշնամիների կողմից հայ կանանց նկատմամբ պատերազմական հանցագործությունները։ Չէ էլ կարող ավելի լավ պատասխան մտածեն նրանց ֆաշիստական բարբարոսությանը, քան այն փաստը, որ մենք կրկնապատկելու ենք մեր ջանքերը և ավելի շատ կանանց ենք ներգրավելու ռազմական պաշտոններում։ Կարծում եմ, սահմանի հակառակ կողմում գտնվող մեր թշնամիները կստանան հայ կանանց և հայ կին զինվորների դեմ կատարած բոլոր հանցագործությունների պատասխանը, և դա նրանց դուր չի գա։ Անցնենք շաբաթվա երկրորդ թեմային՝ մի քանի օր առաջ վարչապետի խիստ վիճահարույց հայտարարություններին։ Նախ սկսենք Հայաստանի ՀԱՊԿ-ին անդամակցության վերաբերյալ նրա արած հայտարարություններին։ ՀԱՊԿ-ն ՆԱՏՕ-ի աղքատ այլընտրանքն է, որի մաս ենք կազմում և որը ղեկավարվում է Ռուսաստանի կողմից։ Վարչապետն իր ելույթում ասաց, որ քննարկվում է ՀԱՊԿ-ից դուրս գալը։ Նա բարձրացրեց այն հարցը, որ ՀԱՊԿ-ին մեր անդամակցությունը մեզ փաստացի խանգարում է զենք գնել տարբեր երկրներից, մասնավորապես արևմտյան երկրներից, ինչը հետաքրքիր է։ Սա այն չէ, ինչ մենք ակնկալում էինք մի քանի ամիս առաջ, բայց ըստ իս, միանգամայն իրատեսական է, որ այս տարի, կախված իրադարձությունների հետագա ընթացքից, Հայաստանը կարող է անել այս քայլը։ Անդրադառնանք նրա ամենավիճահարույց հայտարարություններին։ Նա քանիսից հայտարարել է Հայաստանի և Ադրբեջանի փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու և շատ կոնկրետ նշեց, որ ընդունում է Արցախը որպես Ադրբեջանի տարածք և որ դա միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու մաս է։ Նա հավելեց, որ Հայաստանի բոլոր կառավարությունները դա նախկինում արել են, ինչն իրականում այդպես չէ։ Հայաստանի բոլոր կառավարություններն ասում էին, որ Արցախը շատ յուրահատուկ խնդիր է, որը պետք է լուծվի Արցախահայության և Ադրբեջանի միջև։ Նրանք չէին ընդունում Ադրբեջանի ամբողջական ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ։ Փաշինյանն ընդգծել է Արցախում հայերի անվտանգության և իրավունքների երաշխավորման մեխանիզմի կարևորությունը, որը պետք է վերահսկվի միջազգային հանրության կողմից։ Հակառակ դեպքում դա կհանգեցնի էթնիկ զտումների։ Նա դա հստակ շեշտեց։ Այս հայտարարության վերաբերյալ Արցախի արձագանքը հստակ էր և ուժեղ։ Մեզ համար անընդունելի և առ ոչինչ են Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստն անտեսող Նիկոլ Փաշինյանի ցանկացած հայտարարությունն ու դրա հիմնման վրա կազմված որևէ փաստաթուղթ։ Մեջբերեմ Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի խոսնակ Արթուր Թովմասյանին,
ինչ իրավունքների, անվտանգության եւ երկխոսության մասին խոսք կարող է լինել, երբ Ադրբեջանն ապօրինաբար 162 օր Արցախը պահում է լիակատար շրջափակման մեջ։ Այս հայտարարությունը եւ քաղաքականությունը խստորեն դատապարտեցին Արցախի գրեթե ողջ նախկին եւ ներկա ղեկավարությունը, այդ թվում նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Անդրադառնանք առաջնահերթ խնդրին եւ վարչապետի ասացին։ Նախ եւ առաջ, որ նա ուղղակիորեն չի կապում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը բացարձակապես համաձայնեցրած բանակցային համակարգերի հետ, որոնք կապահովեն Արցախի ժողովրդի իրավունքները եւ անվտանգությունը, որովհետեւ առանց նրանց դրանք անիմաստ են։ Երկրորդ, ինչ շարժառիթ ունի Բաքվի վարչակարգը իրավունքներ եւ անվտանգություններ քննարկելու համար։ Երբ դու արդեն տվել ես նրանց այն, ինչ ամենաշատն են ուզում, այն է, հրապարակայնորեն ասել ես, որ Արցախը համարում ես ադրբեջանական տարածք։ Նրա խոսքում բացարձակապես ոչինչ չկա արցախցիների ներկայիս ապօրինի եւ դաժան շրջափակման մասին, որոնք մեկուսացված են աշխարից առանց գազի, առանց էլեկտրականության եւ վերջին 6 ամիսների ընթացքում սննդի սահմանափակ պաշարներով։ Այս խնդիրը պետք է առաջնահերթություն ստանա։ Ներառյալ խաղաղության պայմանագրի ստորագրումը անմիջական հումանիտար մտահոգություններից ելնելով։ Ինչու եմ ես հստակ շեշտադրում այս կոնկրետ խնդիրը, որովհետև այս շրջափակումը թույլ է տալիս ներկայացնել բացարձակ բարոյական, իրավական եւ քաղաքական փաստարկներ առ այն, որ հաշվի առնելով ցեղասպանական նպատակներ ունեցող այս վարչակարգի գործողությունները, որի իրական նպատակը Արցախի հայերի էթնիկական զտումն է, նրանք երբևէ չեն կարող երաշխավորել Արցախում ապրող մարդկանց իրավունքները։ Եվ սա մի զենք է, որը պետք է քաղաքական եւ ագրեսիվ կերպով օգտագործել աշխարհին ներկայացնելու եւ Բաքվի վարչակարգը մեկուսացնելու համար։ Ի վերջո, նա երբեք հայ ժողովրդին եւ հանրությանը հստակ չի ասել, թե ինչ նկատի ունի իրավունքներ եւ անվտանգություն ասելով։ Ասեք մեզ, որոնք են ձեր չափանիշները, ինչ եք պահանջում, ինչ է քննարկվում։ Դուք պարտական եք այս ժողովրդին, որը չափազանց շատ է զոհաբերել եւ արյուն թափել այս խոսակցություններից անմաս չմնալու համար։ Անցնենք նրան, թե ինչ կնշանակի Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության շուրջ զրույցը, եթե դա իրական գործընթաց լինի։ Առաջին հերթին Արցախի կառավարության եւ Բաքվի վարչակարգի միջև բանակցությունները պետք է իրականացվեն միջազգային հանրության միջնորդությամբ։ Այն պետք է լինի գագաթնաժողովի ձևաչափով, որտեղ կա այդ բանակցությունները վերահսկող միջնորդ։ Երկրորդ, երկու կողմերի միջև ձեռք բերված ցանկացած համաձայնություն պետք է երաշխավորվի միջազգային հանրության կողմից։ Հաշվի առնելով Բաքվի վարչակարգի թշվար բնույթը եւ նրանց անկարողանակությունը հանձն առած բոլոր խոստումները եւ համաձայնությունները պահելու հարցում։ Վերջապես, եւ ամենակարևորը, կպահանջվի միջազգային ներկայություն Արցախում, համոզվելու համար, որ Բաքվի վարչակարգը այդ համաձայնագիրը չի խախտի։ Ըստ էության, հերացնել ներկայիս անարդյունավետ, անպետք ռուս խաղաղապահներին եւ նրանց փոխարինել միջազգայիններով։ Իրատեսական է դա թե ոչ, բայց դա միանշանակ պետք է լինի մեր երրորդ ամենակարևոր պահանջը։ Անցնելով առաջ, ինչ կլինի ապագայում, եթե մենք առաջ շարժվենք այս գործընթացում եւ այս համաձայնագիրն իրականում երբևէ ստորագրվի։ Ճշմարտությունն այն է, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը պարտադիր չէ, որ խաղաղություն բերի։ Խաղաղության ըստ էության չի հաջողվի հասնել զիջելով Արցախում ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Իրականում դա գրեթե երաշխավորում է, որ ապագայում մենք կունենանք նոր պատերազմ։ Ոչ մի հիմք չկա ենթադրելու, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո Բաքվի վարչակարգը կիրականացնի համաձայնագրի որևէ հատված։ Օրինակ, ով է իրականում հավատում, որ Իլհամ Ալիևը պատրաստվում է լքել օկուպացված հայկական տարածքը, որը նա գրավել է վերջին 2 տարիներին։ Ով է հավատում, որ նա պատրաստվում է ազատել ռազմագերիներին։ Ով է հավատում, որ պատրաստվում է նստել եւ բարեխղճորեն բանակցել Արցախի ժողովրդի հետ, երբ իր մտադրությունը էթնիկ զտումն է եւ ցեղասպանությունը։ Այս հարցում անկեղծ ասած, վարչապետը ընդհանրապես համահունչ չէ հասարակական կարծիքի հետ։ Հարցումների համաձայն հայաստանցիների 70%-ը դեմ է նրա ներկայիս մոտեցմանը եւ քաղաքականությանը։ Հասարակությունը հեռացել է այս ռետորաբանությունից, որի մասին նա խոսում է։
Նրանք իրականում չեն հավատում դրան։ Իրականում բոլորը սպասում են պատերազմի։ Այսպիսով, այս խոսակցությունը գրեթե անիմաստ է մարդկանց մեծամասնության համար։ Ամենակարևորը, անկեղծ ասած, վարչապետը այս զիջումների գնալու մանդատ չունի։ Սա այն օրակարգը չէ, ինչով նա հաղթեց 2021-ի ընտրություններում։ Նա սայթաքուն ճանապարհով է քայլում, կապված ընդհանուր հանրային կարծիքի հետ։ Ամենայն հավանականությամբ Իլամ Ալիևը նրան կփրկի, քանի որ նա երբեք խաղաղության պայմանագիր չի ստորագրի, կամ շատ քիչ հավանական է, որ կստորագրի, ելնելով պատճառներից, որոնք բազմիցս նշել ենք։ Առաջին, նրան պետք չէ ազատվել իր թշնամուց, ի դեմս հայի։ Երկրորդ, նա երբեք չի բանակցի մի բանի շուրջ, որը կբացառի Արցախը էթնիկ զտումների ենթարկելու իր քայլերը։ Եվ երրորդ, նա երբեք չի այրի Ռուսաստանի հետ իր կամուրջները, ինչը նրան կստիպել անեն արևմտյան պայմանավորվածությունները։ Այդ ընթացքում, սակայն, Իլհամ Ալիևը պատրաստվում է կրպանել վարչապետի առած այս զիջումը, հիմնավորելու Հայաստանի և Արցախի դեմ իր ապագա բոլոր ագրեսիաները։ Որովհետև եթե ասում ենք, որ ճանաչում ենք նրա տարածքային ամբողջականությունը, ով ենք, որ ասենք, ագրեսիաներ չանեն սեփական երկրի ներսում։ Իրականում խաղաղության միայն մեկ ճանապարհ կա։ Մեր ռազմական հնարավորությունները բարելավելով հասնել մի իրավիճակի, երբ պատերազմը Բաքվի վարչակարգի գոյատևման համար իրականում ավելի մեծ վտանգ կլինի, քան խաղաղությունը։ Պատրանքներ ունենալ, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո Իլհամ Ալիևը կկատարի դրա կետերից որևէ մեկը, ծայրահեղ միամտություն է, և մենք ունենք դրա վատ օրինակը։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրում կար 9 կետ, և նա խախտել է այդ կետերից յուրաքանչյուրը։ Ուստի հավատալ, որ նա կհետևի պայմանագրի կետերին, նշանակում է ապրել պատրանքների աշխարում։ Հարգելի պարոն վարչապետ, ճիշտ է, մեր նոր արևմտյան բարեկամները մեր թշնամիները չեն, ինչպիսին իրեն դրսևորում է Ռուսաստանը վերջին ամիսների, տարիների ընթացքում։ Սակայն դա չի նշանակում, որ նրանք մեր ընկերներն են։ Նրանք պարզապես ուզում են դուրս մղել Ռուսաստանին այս տարածաշրջանից։ Միայն թե, որ դրա համար մենք կվճարենք։ Մեր արևմտյան ընկերներին, ձեր բանակցային սցենարը, որտեղ զիջումների գնում է ժողովրդավար կողմը, իսկ ֆաշիստական կողմը չի անում ոչ մի զիջում, և որի ագրեսիաներն ու հանցավոր պահվածքը, ինչպես ապօրինի շրջափակումն է, միշտ արդարացված է, քաղաքականապես ուղղակի կայուն չէ։ Եզրափակելով, կարող եմ բոլորին հավատացնել, որ այս երկրում Միխայել Գարբաչովի մեր տեղական տարբերակի համար քաղաքական ռեսուրս չկա։ Ինչպես բոլորս գիտենք, և դա հատկապես կարևոր է արևմտյան ընկերների համար, երբ ունես Միխայել Գարբաչով, նրան փոխարինելու համար պատրաստ կանգնած են առաջնորդներ, որոնք մեր թշնամիների հարցում շատ ավելի հակված կլինեն դիմել բոլշևիկյան մեթոդներին։ Շնորհակալ եմ այս շաբաթ ևս մեզ միանալու համար։Горбачев. Это из-за него у нас в экономике бардак. Да благодаря ему у нас новые возможности. Это из-за него у нас политическая нестабильность. Да благодаря ему у нас свобода. Полный хаос. Перспективы. Политическая нестабильность. Да благодаря ему у нас есть писахат. Sometimes nothing brings people together like a nice hot pizza from Pizza Hut.